Ռուսաստանաբնակ հայ գործարարի մերձավորները խոստացել են կաշառք տալ Ուժեղ Հայաստանի օգտին քվեարկելու պայմանով։ Հակակոռուպցիոն կոմիտեն բացահայտել է ընտրակաշառք տալու, ստանալու և անձանց ընտրական իրավունքի ազատ իրականացմանը խոչընդոտելու դեպքեր։ Իրավապահները փաստական տվյալներ են ստացել, որ Ռուսաստանի Օրենբուրգ քաղաքում բնակվող հայ գործարարի մերձավորները Ազգային ժողովի ընտրությանը Ուժեղ Հայաստան կուսակցության օգտին քվեարկելու պայմանով Սյունիքում խոստացել են կաշառք տալ մի շարք ընտրողների՝ պարտքերը զիջելու, աշխատանքի ընդունելու և այլ եղանակով։ Ըստ հրապարակված ձայնագրության՝ ռուսաստանաբնակ հայ գործարարը Աշոտ Օրդուխանյանն է։ Քաղաքական հարց չի, Սամվել Կարապետյանը։ Գանձս քավորս մեջն է, էլի, հա։ Սամվել Կարապետյան։ Մեկը ասենք իմանալ են, ես վախենում եմ, ես յուրն բան խոսեմ։ Դե հորս մորդ էլ ասես, էլի, որ ինչ տերա վարչապետ։ Լավ անում։ Հա, համ լավ անելու, համ էլ ինչ գործում էր քավորս բանս մեջ։ Մի վարքյան հետո ասել եմ, խրսել եմ տեղը։ Բալամին ասել եմ, ինտերնետի բանով կազմակերպել ձեներն կաս, բա ասել, բան հանգիլ ասում, ասել, ասել եմ կրակոց գալիս եմ արնից, Արտուրին ասել եմ, 240 հազարի փող է տվող, ասել եմ 100-ից հետո, ելի հագին ձեն են, մենք էլ ենք էլի փող ծախսում երբեմն։ Ես փող է, պետք է ստանամ, ախպեր, չեմ ուզում։ Չեմ անում, հետո ինչ կլինի, հələ դեռ ոգևորված բան ենք անում, բայց միայն որ հələ սրանք հաստատ պիտի չեն։ Բացի այդ, նույն անձինք փորձել են խոչընդոտել Սյունիքի մարզի Սիսիան համայնքի մի շարք բնակիչների ընտրական իրավունքի ազատ իրականացմանը, որը դրսևորվել է նրանց նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքով։ Հա, տնեա, տնեա, մարդը այդքան որձա, ասում է քո հետ է, վատ է, վա, շրջա։ Շատ լավ է։ Փողի թեմա չխոսա, հորս արել թո այդքան որձա, սախտերն ասեն քո հետ։ Գարիկը, ասա փողի թեմա չի ասա։ Ախպերս լավ է, վա, շրջա, որ ասեն քո հետ ենք, բան, հորս արել։ Չէ, զինվորների մեջ ոնց կարանք մտցնենք։ Զինվորների մեջ։ Մեջները տես բան չի։ Զինվորների ես ենք էլ։ Զինվորների մեջ ես այն, ախպեր։ Վախենալու մենակ դրանց հետ բանն ա վրա դրեք հանձնաժողովը չհետնի ասի, ոսկից սեն անցած, всё, մենք երեհերն են, պիտի կոդրվել, մոդրվել չլի, ախպեր, պետք է լի պիտի զանգեն, մեզի զենք էր, մենք էր, եկալ ենք էսան, մեռնենք է ապրել։ Այդ հացում, ասում այդ բանից խոսացեք, էլի, այդ փողոց բան չի դա, փողոց, ասում է, հայրենասիրությունից տանեսյան, ասեմ, բան չխոսեմ։ Այդ հացում էլի որ կա։ Հայրենասեր։ Մեկ էլ բանը, Արսենի որ ծառայեցեք, ասում է, Արսեն, նրան կանչեք, իրանը տփեք, ինչ անեք, ասում է, պիտի սիրունք մտեք տակից, ասեք, մենք իրար հետ ենք, գործերը լավ անելու, կայացնենք, էդի յուրը ոնց ասի պետք է։ Ասում է, կարող Արսենը կանչի, ասի հարց չկա, չէ, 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 չէ։ Այդ Արսենին հետ են ես ասեցա, վաղը։ Ասում է, Ես ձեր ասես ասում է, ես կանչում եմ Արսեն։ Ես պարոն ասում է, Արսենը ոչ չէ, էլի ես անգիակոտ պայման, ասել, որոշած չի արի, ես սիրում են, ասում է, երևի ասարի վրաներ ասել, ասում է, ոտիկ է, օգուտ տվի, լսեն։ Ասամ, եկել է վախտը Աշոտի արածների պատասխանի Մարդ եք ելնում։ Միակողմանի չի։ Մենք մեր հարցը պետք է լուծենք։ Մեր հետ եք, մեր հետ եք, մեր հետ չեք, հաստատ թշնամի եք, ախպեր, ուրիշ բան չեմ դնում։ Թուրքի հաշվով ենք նայում։ Աշտավանի Ասում է, Պիկոյի հետ սաղոր իրար հետ հացի ենք, էլի։ Ամենամոտ անենք, որ այդ քաղաքում փոխենք։ Բայց ստեն դե չնստեն բալտատել են, պիտի զգուշացնես։ Ասեն Արմանը եկավ սաղին, հիմա էլ ասեն ես ախպերս, ինչ անեմ, բա։ 150 հոգի որ կանանք էս բերենք դրանց ենք Հիմա ախպերս, ինչ ասեմ, որ ասեմ, ես ձեզ չեմ խանգարելու։ Գիտեմ, մեզի խանգարել, մեզի օգնել է։ Սաղը, Արմեն։ Հա։ Բան չասեմ։ Նույն ձևի, ռակիրովկին ելնելու է, նույն ձևի կյանքը շարունակվել է։ Էս մեր Օրդուխանյանների հարցը, եթե ինչ-որ միջոցով կարաս հիշես, որ Աշոտը քեզ պիտանյա եղել, եթե այս գյուղին մի բան պիտանյա ելե, որ ցավը տանը։ Մենք էլ պարյադակը, Սիսիանը պարյադակը պահել ենք, կյանքը մարդու նեղացրած չենք։ Ախպեր, այդքան չկանք մենք հիմա, մենք հիմա այն վիճակն այն սերունդն ա, այդքան չկանք, որ կարող ենք ելնենք տեմերները փոխենք, որ կարող ենք ելնենք խփենք։ Հիմա վիճակը էսի ա, ախպեր, վիճակը էսի ա, էս վիճակով պետք է անենք փլստանք, փոխենք սիստեմները, ուրիշ ձևի։ Կամ էլ պետք է խփենք։ Դեպքի առիթով նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ և վարույթային այլ գործողություններ։ Քրիստինե Թորոսյան, Լուրեր։